կորության հիմնախնդիրները, հա, հարկային ոլորտում կորության սահմանը ընդհանրապես բացահայտում են բացահայտումների ինչպիսի վիճակագրություն կա։ Տեսեք, կորուպցիան սխեմաներ, այդ արտահայտությունը սովորաբար կիրառում է այն դեպքերում, երբ որ արկա է համակարգային կորուպցիայի կամ կորուպցիոն համակարգային ռիսկեր։ Մենք բազմիցս հայտարարել ենք, որ վերջին այս իրողություններից հետո մեզ հաջողվել է ISPAR համակարգային առումով վերացնել կաշառակերությունը և կորուպցիոն երևույթները պետական եկամտների կոմիտեում։ Սակայն մենք չենք բացառում, որ կարող են լինել առանձին կորուպցիոն էպիզոդներ, որոնց նկատմամբ մենք ամենօրյա հսկողություն ենք իրականացնում դրանց բացառման առումով, և եթե դրանք բացահայտվում են, մենք համապատասխան ընթացք ենք տալիս։ Բավականին վերջերս մի քանի գործով մենք համապատասխան նյութեր ուղարկել ենք հատուկ հնչական ծառայություն, որտեղ որ ուղղակի նկարագրել ենք այն իրավիճակը, որ բացահայտել ենք ինքներս, և այդ իրավիճակի մեջ դատախված է եղել մեր այս կամ այն մասնագետը կամ մեր այս կամ այն աշխատակիցը։ Այսօր գիշեր Մաքսային մարմնում մենք բացահայտել ենք որոշակի գործարքների հետ կապված կամ ներմուծումների որոշակի կապվածություն ենք բացահայտել մեր աշխատակիցների հետ, այդ առումով հիմա մենք քննություն ենք իրականացնում և հավանաբար այդ աշխատակիցները կազատվեն աշխատանքից։ Այսինքն, կոռուպցիայի դեմ պայքարը կամ կաշառակերության դեմ պայքարը դա մշտական մի երևույթ է, որ մենք իրականացնում ենք ամեն օր, որպեսզի բացառենք նաև առանձին էպիզոդները կամ առանձին դեպքերը, ինչ վերաբերում է կոռուպցիան սխեմաներին, որ դուք ասացիք, կոռուպցիան սխեմաներ սովորաբար գործում են այնտեղ, որտեղ կա համակարգային կոռուպցիա կամ կաշառակերություն, իսկ մենք դա բացառում ենք հիմա, ըստ էության բացառել ենք։ Այսօրվա դեպքի մասին այս գիշեր տեղի ունեցած դեպքի մասին կարող եք ավելի մանրամասն։ Չէ, չեմ ասի, դա ուղղակի բացահայտվել է մեր աշխատակիցների կողմից, այսինքն մեր համապատասխան աշխատակիցները բացահայտել են մեր մեկ այլ աշխատակցի այս կամ այն ներմուծման դեպքի առնչություն այդ ներմուծման դեպքի հետ, որը որ թափանցիկ գործարք չի եղել։ Նախկին կառավարությունը կարծում էր, որ արկա է հարկային և Մաքսային ծառայողի գիտելիքների և հմտությունների բարելավման խնդիր հենսակա կոռուպցիոն և բարեխղճության ոլորտում, ինչ առաջընթաց կա այս ոլորտում և դուք երեք այդպես կարծում։ Այն ինչ որ կարծել են նախկինում, նույնն է նաև հիմա, որովհետև այն ինչ որ որդեգրված է եղել նախկին իշխանությունների օրոք, որտեգրվածը եղել է բացարձակ ճշմարտություն, այսինքն այդտեղ միշտ լավացնելու տեղ կա, միշտ պայքարելու և գիտելիքները զարգացնելու տեղ կա։ Մենք որոշակի առումով ունենք բարելավում, բայց մենք եկեք արձանագրենք, որ հեռու ենք կատարել լինելուց, այսինքն չենք կարող գնահատել, որ մենք կատարելագործել ենք, կատարելապես արմատապես փոխել ենք մեր որակը, մենք հիմա շատ ավելի լավ վիճակում ենք։ Այո, մենք որոշակի էվալյուացիա կա, այսինքն զարգացման բնականոն առաջընթաց ունենք, բայց որը չենք կարող համարել, որ մեզ բավարարում է։ Այն օրը, երբ որ մենք կհամարենք, որ մենք բավարարված ենք, ուրեմն ըստ էության մեր թոշակի գնալու ժամանակը կլինի։ Ձեր կարծիքով օտարակա։ Իմ թոշակի գնալու, այո։ Բնականաբար համաձայնեմ, բայց դա դոմինանտը չէ, բայց այո, դրա մեջ կա որոշակի ճշմարտություն, որովհետև մենք ցավոք սրտի պետք է արձանագրենք, որ հարկային օրենսդրությունը բավականին խրթին է, շատ դեպքերում նաև պարունակում է այնպիսի իրավական նորմեր, որոնք որ կարող են երկիմաստություններ պարունակել, և այդ երկիմաստություններն են, որ կարող են հայեցողական կամ սուբյեկտիվ կիրառման հիմքեր հանդիսանալ հարկային մարմնի կողմից։ Հետևաբար, այո, կա այդպիսի վտանգ, կա այդպիսի ռիսկ, և այդ ռիսկը բացառելու համար մենք պետք է արմատապես փոխենք հարկային օրենսգիրքը, դարձնենք ավելի հասկանալի, ավելի մատչելի, ավելի պարզ, որպեսզի կիրառման տեսանկյունից այն լինի ավելի նորմալ, քան հիմա է։ Այդ առումով մենք բավականին աշխատանք ենք հիմա արել, պետք է գնանք ազգային ժողով, փաթեթը պատրաստում ենք, բայց
պարզեսման տեսանկյունով ամենամեծ աշխատանքը կամ հիմնական աշխատանքը սպասվում է հաջորդ տարի։ Մենք հիմա ուղղակի օրենսդրական փոփոխություններն անում ենք, որպեսզի տնտեսությունը որոշակի հարկային ուղղակի հարկերի գծով որոշակի հարկային բեռ թոթափի իր վրա եւ կարողանա զարգանա, բայց հարկային օրենսդրության պարզեցման հիմնական աշխատանքները կատարվելու են հաջորդ տարի։ Եվ դա, այո, կարող է բացառել այդ ռիսկերը, որը կարող են համարվել, որ օրենքի չիմանալը կամ օրենքը լավ չտիրապետելը կամ օրենքում առկա տարընթերցումներն ու երկիմաստությունները կարող են կոռուպցիոն ռիսկեր իրենց մեջ պարունակել, որտեղ հարկային մարմնի կողմից դրանք կարող են կիրառվել հայացողական կամ սուբյեկտիվ։ Այո, այդպիսի իրավիճակ կարող է այսօր լինել։ Նշեցիք, որ սոցիալական խնդիրը չէ, որ մեծ Բոմինատ խնդիրը դա բարձր իրավագիտակցությունն է, այսինքն որ ուղղակի չի կարելի, դա պետք է լինի նշանաբան երկու կողմերի համար, թե հարկառուի, թե հարկատուի համար։ Այս շրջանում հեղափոխությունից հետո շատ հարկատուներ սևով աշխատող, այսպես ասած աշխատողներին բերում եւ գրանցում էին, այսինքն թիվը մեծացել է կամովին գրանցում։ Այդ այդպիսի միջակայություն կա կամ ներկայանում։ Կարելի է ասել, օրինակ կարելի է ասել, որ մոտավորապես 26-28000 26-28000-ով ավելացել է ներկայացած հայտերի ցանկ, այսինքն աշխատակիցներին գրանցելու հայտեր կան, որ ներկայացում են հարկային մարմնի, չէ՞, այդ հայտերի քանակը 26-28000-ով ավելացել է սեպտեմբերի վերջի դրությամբ, եթե չեմ սխալվում։ Բայց դա ես չէի ասի, որ դա պետության կողմից վարվող տնտեսական քաղաքականության կամ հարկային օրենսգրքով կատարված փոփոխությունների բարենպաստ փոփոխությունների արդյունք է։ Դա կարող եմ ես ասել, որ դա ուղղակի զարթունքային իրավիճակից իներցիոն արդյունք է։ Բայց մենք մինչ որ ժամանակ հետո, եթե մենք տնտեսական զարգացման քաղաքական առումով տնտեսական զարգացման ուղենիշային տեսլական չներկայացնենք հանրությանը, մենք հարկային օրենսգրքում այնպիսի փոփոխություններ չիրականացնենք, որը որ տնտեսության զարգացմանը կնպաստող կլինի, մենք այդտեղ կարող ենք անկում ունենալ, որտեղ մարդիկ այսօր ուզում են ստվերից դուրս գան, բայց օրենսդրությունը եւ տնտեսական զարգացման ուղենիշային տեսլականի բացակայությունը, անորոշությունը, այլ կերպ ասած, իրենց այս պահին դեռևս զսպում են իրենց, որովհետև զարթոնք է տեղի ունեցել, բայց ինչ որ իք ժամանակ հետո, եթե չլինեն իմ ասած այդ փոփոխությունները, հանրությունը չտեսնի, թե մենք ինչ ենք ուզում մատուցել, ինչպիսի լավ բաներ ենք ուզում անենք, այդ 26-28000-ը կարծում եմ, որ կնվազի, ոչ թե կավելանա։ Այն իմ ասածը կարելի է ամփոփել հետևյալ կերպ. դրանք իներցիոն երևույթներով ենք մենք հասել այդ ցուցանիշներին, բայց մենք որպես կառավարություն դեռ որևէ գործուն քայլ չենք արել հանրությանը, չենք ներկայացրել, թե ինչպիսի մտադրություններ ունենք, որպեսզի հանրությունը գնահատելով իր ապագան շատ ավելի տնտեսական հիմնավոր քայլերով ստվերից գա դեպի սպիտակ դաշտ։ Շատ աշխատանքով էֆորիա բառը, ձեր կարծիքով էֆորիա կանցնի։ Էֆորիան կանցնի, հենց դա է ասում, ըստ էության դուք կարճ ասեցիք, ես մի քիչ երկար ասեցի, էյֆորիայի արդյունքում ունենք օրինակ աշխատողների գրանցման փաստեր, չէ՞։ Հիմա այդ էյֆորիան եթե անցնի ու դրանից հետո մենք որպես կառավարություն գործուն մեխանիզմներ չառաջարկենք հանրությանը, կտրուկ նվազելու է, իսկան էյֆորիան անցնելու է, մենք վերադառնալու ենք նախկին բաներին, այսինքն մենք հիմա պետք է հարկային օրենսգրքի փոփոխությունը անենք ու ներկայացնենք հանրությանը, որպեսզի հանրությունը տեսնի, որ մենք կապիտալը չհարկելու, եկամուտները չհարկելու կամ դրանց հարկման բեռը նվազեցնելու հստակ մտադրություն ունենք, այսինքն եթե եկամտային հարկի բեռը իջեցնում եմ, այն 26-28000, որ բերել են գրանցել են, դա արդեն դառնում է հիմնավորված, եւ դրանից հետո մենք պետք է էլ ավելի նպաստավոր արդյունքներ ունենանք։ Հարցը ցենց խոսքը ցենց դրա մասին է։ Հնարավոր է եկամտային հարկի իջեցումը։ Այ շատ սցենարներ են քննարկվում, շատերն են ներկայացվում, բայց դուք որի կողմնակից եք։ Ես կողմնակից եմ կայուն կամ մեկ դրույքաչափ
դրույքաչափի, 23% դրույքաչափին, որովհետև համենայն դեպս այս պահին տնտեսությունը կամ հարկա հավաքագրման հետ կապված հարկը բյուջետային քաղաքականության առումով, որպեսզի մենք շատ բաներ չունենանք, վայրի վերումներ չունենանք, 23% միասնական դրույքաչափի սահմանումը թերևս ամենաճիշտը կլիներ։ Դրա հետ միասին նաև շահութահարկ գումարած դիվիդենդ այդ հարկման, որ այսօր 25% է, նաև դրա 23%-ի սահմանման, այսինքն շահութահարկը 18 գումարած 5% դիվիդենդ լինի համահավասար 23 և 23 ուղղակի հարկերի գծով։ Դա բավականին մեծ ազդակ կլինի հանրությանը, որ մենք կապիտալի և եկամուտների հարկման բեռը իջեցնելու հստակ մտադրություն ունենք։ Այստեղ կարող է, հնարավոր է, որ ավելի նվազ աշխատավարձ ստացողները, օրինակ մինչև 150,000 աշխատավարձ ստացողները նեղվեն կամ բողոքեն, ասեն, որ իրենց հարկման բեռը չի իջնում, բայց տեսեք, 150,000 աշխատավարձ ստացողի օրինակ հարկային բեռը, եթե մենք օրինակ 23-ից սրընթաց իջեցնեին 20%, այդ 3%-ը, դա կլիներ 150,000-ի 3%-ը, դա 4,500 դրամն է։ Բավականին մեծ գումար է ինքը, որպես գումար, բայց եկամուտ ստացողի համար կամ ընտանեկան զամբյուղի գնող ունակության առումով այդ գումարը որևէ որոշիչ դեր չի կարող ունենալ։ Մեր խնդիրը նա է, որ մենք ավելի շատ պետք է մտածենք 150,000 դրամ ստացողի եկամուտը մեծացնելու վրա, քան ընդհանրապես չհարկելու վրա, որտեղ 20%-ը, հա 30,000-ը, եթե վերցնենք 30,000-ը, ընդհանրապես ենթադրենք չհարկեինք, չէ, 150,000-ը ինքը գնող ունակության տեսանկյունից շատ բավականին նվազ գումար է։ Հետևաբար մենք ոչ թե պետք է մտածենք, թե նվազ եկամուտ ստացողին ինչպես նվազեցնենք նրա հարկման բեռը, այլ մենք պետք է այնպիսի ճկուն քաղաքականություն իրականացնենք, որ ծրարներով տրվող աշխատավարձները բացառվեն և հայտարարագրվեն ճիշտ եկամուտները։ Իսկ այնտեղ, որտեղ որ օրինակ 150,000 դրամը ճիշտ եկամուտ է, այնտեղ էլ տնտեսական այնպիսի պետք է նախադրյալներ ստեղծենք, որպեսզի եկամուտը բարձրանա անձանց, ոչ թե մենք իջեցնենք նրանց բեռը։ Մենք դրա համար մտածում ենք այս կայուն դրույքաչափի քաղաքականությունը, ես հակված եմ դրան ավելի շատ, իհարկե սցենարները տարբեր են, ես չեմ ասում, որ դա ամենաիդեալական տարբերակն է, կարող է ասենք քննարկվել, օրինակ չհարկող շեմի գաղափար գումարած էլի կայուն հաստատուն տոկոսադրույք, այստեղ թերևս սոցիալիստական հակվածություն ունեցող տնտեսագետները, որոնք որ համահավասարության սկզբունքն են քարոզում, կարող են ընդդիմախոսել և ասել, որ այդտեղ էլ եկամուտների ճիշտ հարկման համակարգն է բանանում կորում, որովհետև դուրս է գալիս, որ նույն տոկոսադրույքը կիրառվում է և նվազ աշխատավարձ ստացողի համար, և բարձր աշխատավարձ ստացողի համար։ Սովորաբար, այնտեղ որտեղ որ կայուն տոկոսադրույք են կիրառում, լինում է որոշակի չհարկող շեմ, սա էլ է ճիշտ, սա էլ է ճշմարտություն, բայց կայուն տոկոսադրույք գումարած չհարկող շեմը, եթե մենք վերցնում ենք, բյուջեի եկամուտների վրա շատ մեծ ազդեցություն է ունենում։ Մենք եղած տարբերակներից ընտրել ենք նա, որը որ համեմատաբար քիչ բյուջետային կորուստները է հանգեցնում, բայց նաև ապագայի համար ունենալու է բավականին մեծ ազդեցություն։